ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, պաշտպանության մասին, օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է օրենսդրական բացով։ Մասնարարապես խոսքը գնում է այն մասին, որ 2015 թվականի Հայաստանի Հանրապետության սահմանադրական փոփոխությունները հանգեցրել են Հայաստանի Հանրապետության նախագահի և ՀՀ կառավարության կարգավիճակի և լիազորությունների շրջանակի փոփոխության, որի արդյունքում էական ռազմավարական նշանակություն ունեցող հարց այն է Հանրապետության տնտեսության զորահավաքային պլանի հաստատումը օրենսդրական կարգավորումներից դուրս է մնացել։ Նախկին սահմանադրությամբ զորահավաքային նախապատրաստական տարբեր աշխատանքների ընթացքում հաստատման ենթակա պլանները և կարգերը հաստատվում էին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրերով, մինչդեռ գործող սահմանադրական փոփոխություններով այդ հարցերը Հայաստանի Հանրապետության նախագահի իրավասությունների շրջանակից դուրս են և վերաբերում են պաշտպանության ոլորտում Հայաստանի Հանրապետության կառավարության լիազորություններին։ Հետևաբար պահանջ կա տնտեսության զորահավաքային պլանի հաստատումը համապատասխանեցնել գործող իրավակարգավորումներին, օրենսդրորեն ամրագրել և ստեղծել իրավական հիմք հետայսու Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի լրամշակված 7-րդ հոդվածի համաձայն հաստատել նաև տնտեսության զորահավաքային պլանը։ Շնորհակալություն։